Այս կադրերում հստակ երևում է, թե ինչպես է վարորդը մեքենայից դուրս թռչում վթարի հետևանքով։ Մի շարք ուսումնասիրություններ ցույց են տվել, որ այդպես չէ լինի, եթե վերջինս երթևեկ էր ամրակապված։ Ամրագոտի կապել օրենքի պահանջն է, որի խախտման համար նախատեսված է տուգանք 10,000 դրամի չափով և 1 տուգանային միավոր։ Սակայն վարորդներից քչերն են հետևում օրենքի պահանջին։ Ամրագոտու պահանջը մարդասիրական պահանջ է, եթե իրոք հոգատար վերաբերմունք են ցուցաբերում վարորդների նկատմամբ, ուզում են իրոք իրանց կյանքն ու առողջությունը փրկեն։ Ամրագոտին է քեզ պահում, որ վթարի ժամանակ լուրջ վնասներ չստանաս մարմնական։ Ավտովթարների վիճակագրությունը ստիպում է լինել հետևողական, իսկ պատահաների ծանր հետևանքները կանխարգելելու լավագույն միջոցներից մեկը մնում է ամրագոտին, որն օգտագործելու մշակույթը Հայաստանում դեռ կենսակերպ չի դարձել։ Վարորդները ստիպված են լինելու ամրագոտին կապած երթևեկել, զգուշացնում են ներքին գործերի նախարարությունից ու հայտնում, որ առաջիկայում նախատեսում են վարչարարությունը խստացնել, իրականացնել պարբերական միջոցառումներ, այդ թվում ուժեղացված ծառայություններ։ Իրավախախներին հայտնաբերելու համար օգտագործելու են նաև տեսահսկող սարքեր։ Եթե մոտ ապագայում վարորդներն ու ուղևորներն անվերապահորեն չհետևեն ամրագոտին կիրառելու վարքականոնին, իրավախախտումը հայտնաբերելու համար օգտագործվելու են նաև տեսահսկող սարքերը, ապահովելով բոլոր իրավախախների պատասխանատվության անխուսափելիությունը։ Ոստիկանությունը կեղծ հոգատարություն խաղալով ուղղակի իրանց գերպանն է փորձում լցնի, որովհետև իրանք տեսանկարահանել իրավունք չունեն քո մեքենայի մեջ, դա քո բնակարանային հավասարեցված գույք է։ Այդքանը հասկանալով հանդերձ, չունենալով որևէ ապացույց և տուգանելով, բոլոր դատերը անխտիր պարտվում են դատարանը։ Երբ դատարանում կա նախադեպային որոշում և օրինական ուժի մեջ մտած վճիր, ապա պետք է զերծ մնալ նման տուգանքներից, ասում է իրավաբան Տիգրան Սարգսյանն ու հիշեցնում, որևէ մեկը իրավունք չունի տեսա լուսանկարահանել բնակարանին հավասարեցված գույքի մեքենայի սրահը, դրա համար պետք է դատարանի վճիր, ուստի արգելված ճանապարհով ձեռք բերված ապացույցը չի կարող տուգանքի համար հիմք հանդիսանալ։ Դաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։